Temple Grandin ծնվել է 1947 թվականին։ Հանդրագիտարանն աուտիզմը սահմանում է որպես զարգացման խանգարում, որը բնորոշվում է շփման ու հաղորդակցման խախտումներով, կրկնվող ու սահմանափակ վարքագծով։ Մինչդեռ այն ունի այնքան շատ տարատեսակներ ու դրսևորումներ, որոնց մի մասը կամ ընդհանրապես հետազոտված չէ, կամ դեռ հայտնի չէ մասնագետներին։ 18 ուսումնասիրություններ նորացոր հայտնաբերում են նոր հատկանիշներ, որոնք երբեք չէին նկատվել աուտիզմ ունեցող անձանց շրջանում։ Հաշվել են, որ աշխարհում այսօր ապրում է ավելի քան 25 միլիոն աուտիզմ ունեցող անձ։ Ցավալի է պատկերացնել, որ այս անձանց մեծ մասը ենթարկվում է բուլինգի, ծաղրի, նվաստացուցիչ վերաբերմունքի, խոշտանգումների, որովհետև հասարակության մեծ մասն աուտիզմի մասին ունի կանխակալ պատկերացումներ երծ տեղեկություններն ու միֆերն ավելի տարածված են քան թե գիտականորեն ապացուցված փաստերը։ Պրոֆեսոր Թեմփլ գրանդին աշխարում բեղուն գործունեություն ծավալած աուտիզմ ունեցող ամենահայտնի մարդկանցից մեկն է։ Ինչպես ինքնն է ներկայանում, ես առաջին հերթին գիտնական եմ, հետո նոր աուտիզմ ունեցող։ գրանդինը պատկերային մտածելակերպ ունի եւ խոստովանում է, որ հանրահաշիվն էլ բացարձակ առեղծված է իր համար։ Նա տեսնում է, զգում է աշխարը յուրովի Ու գլխավորը մեզել է պատմում դրա մասին, որpիսի մենք հենց հասկանանք աուտիզմը եւ այն մարտկանց, որոնք մեր կողքին են։ Իր ամբողջ կյանքն անվիրել է աուտիզմի եւ կենթանիների ուսունասիրությանը, եւ առաջին հայացքից տարբեր Նրանց արձագանքը շրջապատող աշխարի ազդակներին, քանի որ ինքնելեր նույնքեր ընկալում բարձր զայներն ու կտրուկ շարժումները։ Նայելեր ճափազանց գայուն միջավարի ամենաչնչին մանրուկների նկատմամբ։ Այդ պահից իվեր տասնամյակներ շարունակ նա խարոզում է մարտահասիրական ու գթասիրտ վերաբերմունք կենթանական աշխարի հանդեպ։ Նա ընդունում է, որ ոմանք մսակեր են, բայց πονդում է, որ մարտիկ պարտավոր են ապահովել կենթանիների արժանապատիվ կանքն ու անցավ սպանդը։ Բնությունը դաժան է։ Մենք պարտավոր չենք լինել նույնպեսին։ Կրկնում է 30 իվեր, Գրանդինը։ 30 տարուց իվեր կենտանաբանական գիտությունների դոկտոր Գրանդինը տասավանդում է զբաղվում աշակերտների մենթորությամբ։ Ամեն տարի հրապարակում է տասնյակ գրքեր, հոդվածներ, գիտական աշխատություններ աուտիզմի եւ կենտանաբանական գիտությունների շրջանակերում։ Նա արաջիններից է, ով ամաչելու կամ կծկելու փոխարեն սկսեց պատմել իր աուտիզմի մասին, սկսեց լուսաբանել ու բացատրել։ Իր համառության եւ կամքի շնորհիվ գրանտին ներխուժեց տղամարդկանց ծերույթ համարվող անաստնաբուծության ոլորտ եւ ստիպեց գալի փոփոխություններ անել։ Նա նաեւ ոչ շնչման աղբյուր է դիտնական կանանց եւ երիտասարդների համար, ով իր սեփական օրինակով ցույց է տալիս, որ արհեստածին սահմանները միայն խանգարում են անձնական եւ մասնագիտական առաջընթացին։ Նրա անունը ներառված է Ամերիկայի Միացյալ Նահանգների կանանց ազգային պարկի դահլիճում նա հերինակավոր թայմ ամսագրի ընդմամ աշխարի 100 ամենաազդեցիկ մարդկանցից մեկն է նրա մասին նույնիսկ ֆիլմ են նկարահանել templatemo անվանում են հույսի շող աուտիզմ ունեցող բազմաթիվ երեխաների եւ նրանց ծնողների համար նրանք վստահ առաջ են քայլում այն ճանապարով որ իրենց համար հարթել է այս մեծ գիտնականը աուտիզմի խնդիրների բարձրաձայնման համար ավելի լավ դեսպան գրեթե անհնար է պատկերացնել Դուք լսում եք հաշմանդամություն ունեցող 50 կանայք, որ փոխեցին աշխարհը գրքի աուդիո տարբերակը